Հարգելի հայրենակիցներ, կառավարության հումանիտար կենտրոնը 24/7 ռեժիմով շարունակում է իր աշխատանքները, որպեսզի ավելի սեղմ ժամկետում կարողանա լուծել այն խնդիրները, որոնք այսօր ծառացել են Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների առաջ. Ես ներկայացնեմ, որ համակոմանի բոլոր ուղղություններով աշխատանք է տարվում և թույլ տվեք ներկայացնել այս ժամի տվյալները. Ժամանակների թվի մեջ փոփոխություն չունենք, այն շարունակում է մնալ 100,632. Հաշվառված և արդեն իսկ նույնականացված անձանց թիվը կազմում է 99,342. Ինչպես մեր նախորդ միացման ընթացքում տեղեկացրել են, մենք ունենում ենք որոշակի դեպքեր, երբ մարդը մեկ կամ երկու վայրում հաշվառվել է, այսինքն նախնական ժամանելիս և արդեն իր կեցության վայրում։ Այժմ քաղաքացիության և միգրացիայի ծառայությունը փորձում է այս տվյալները համադրել, և եթե կան անվանումներ, որոնք համընկնում են նույնականացման ընթացքում, այդ անունները բացառվում են։ Հիշեցնեմ, որ այս պահի տվյալները 99,342։ Իդեպ տեղեկացնեմ, որ ժամանած անձանցից 73,453-ը տեղաբաշխված են Հայաստանի տարբեր մարզերում։ Իրենցից ոմանց կարիքները լուծել է պետությունը, այսինքն տրամադրվել է այս թվից շուրջ 51,052 անձի։ Եվ նշեմ, որ մնացյալ դեպքերում պետությունը ներկայացրել է օժանդակություն, այսինքն սննդային փաթեթներ, հիգենիկ պարագաներ և այլ միջոցներ, որոնցով դիմել են քաղաքացիները։ Մենք նշեմ, որ շատ դեպքեր ունենք, երբ մարդիկ իրենց կեցության հարցը լուծում են, առաջնային կեցության խնդիր չունեն, բայց 1-2 օր անց արդեն իսկ դիմում են մարզպետարաններ, որպեսզի կարողանան հետագա կեցության հարցերը լուծել։ Ըստ մարզերի բաշխվածությունը հետևյալն է. Արագածոտն 3771, Արարատ 17139, Արմավիր 7728, Գեղարքունիք 5097, Լոռի 4477, Կոտայք, որն ամենաշատն է 20694, Շիրակ 3159, Սյունիք 5762, Վայոցձոր 2370 և Տավուշ 3056։ Ընդհանուր թիվը կազմում է 73,453։ Այս ընթացքում նաև ունեցել ենք դեպքեր, երբ անձը նախ տեղակայվել է մեկ մարզում, բայց այնուհետև ամենատարբեր պատճառաբանումներով տեղափոխվել է մեկ այլ մարզ։ Մենք շարունակում ենք հետևել այն հաշվառումներին և գործընթացներին, որոնք նաև օգնելու են անձանց օգտվելու սոցիալական այն ծրագրերից, որոնք առաջարկում է պետությունը։ Ինչպես գիտեք, արդեն գործընթացը մտել է ավարտական փուլ, այսօր ևս կառավարության նիստով համապատասխան գումարների հատկացումները եղան, և միասնական սոցիալական ծառայությունը, աշխատանքի սոցիալական հարցերի նախարարություն, այսինքն և կենտրոնական բանկի արդեն տրամադրած տվյալներով կհատկացվեն առաջիկայում գումարները։ Ես ուզում եմ պարզապես ևս մեկ անգամ հորդորել այն բոլոր անձանց, ովքեր դեռևս չունեն բանկային քարտային հաշիվներ, փորձեմ վաղը այս ամենը իրականացնել մոտ բանկում։ Ընդամենը պետք է այցելել և հաշված րոպեների ընթացքում այս գործընթացը իրականացվի։ Այո, ֆիզիկական քարտերը կարող է ձեզ տրամադրեն մի քանի օրից, բայց բավարար է ընդամենը քարտային հաշիվ ունենալ։ Ես ուզում եմ հիշեցնել պարզապես, որ հաջորդող օրերը հանգստյան օրեր են, շաբաթ և կիրակի, այնպես որ փորձեք վաղվա մեջ այս գործընթացները իրականացնել, որպեսզի 100 դրամերը հատկացվեն ձեզ։ Ինչպիսի գործընթացներ են տեղի ունենալու այս ընթացքում։ Ես նաև հիշեցնեմ, որ գերատեսչությունները աշխատում են մի քանի ուղղությամբ։ Ուղություններից մեկը, ինչպես գիտեք, կեցավայրի ապահովումն էր, և այս փուլում կարևոր է արդեն իսկ վարձակալած բնակարանների գործընթացը, որովհետև գիտեք, որ առաջիկայում ևս մեկ կառավարության որոշմամբ հատկացվելու են արդեն բնակարանների վարձավճարները, որը յուրաքանչյուր անձի համար կկազմի 40,000 դրամ և 10,000 դրամ գումարը, դա կոմունալ ծախսերի համար է։ Առաջկայում մանրամասները ծրագրի մենք կներկայացնենք։ Մյուս կարևոր բաղադրիչը դա կրթության գործոնն է։ Ինչպես դուք գիտեք, մեծ թվով արդեն աշակերտներ տեղավորվել են հանրակրթական դպրոցներում, այսօր այդ թիվը գերազանցում է 6,300-ը։ Եվս մեկ կարևոր հանգամանք դա իհարկե առողջությունն ու առողջապահական ոլորտի հետ կապված խնդիրներն են, և այս առումով ես խոսքը փոխանցում եմ առողջապահության նախարար Տիկին Անահիտ Ավանեսյանին։ Համեցեք, Տիկին նախարար։ Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, նախ ներկայացնեմ Լեռնային Ղարաբաղից ռազմական գործողությունների և պայթյունի հետևանքով Հայաստան տեղափոխված և մայրաքաղաքի տարբեր բժշկական կենտրոններում բուժում ստացող պացիենտների վերաբերյալ տեղեկատվությունը։ Այս պահին ունենք 319 պացիենտ, նրանցից 117-ի վիճակը գնահատվում է ծանր, 14-ինը ծայրահեղ ծանր։
Ուրախալի է, որ ունենք որոշակի դինամիկա դրական եւ հիվանդների վերակենդանացման բաժամունքից տեղափոխում դեպի բաժամունքներ եւ մի քանի դուրսգրումներ։ Վերակենդանացման բաժամունքներում իրենց բուժումն են շարունակում ստանալ 5 երեխա, 3 երեխա առողջական դրական դինամիկայով տեղափոխվել է բաժամունք եւս մեկ նորածին այսօր դուրս է գրվել։ Մենք շարունակում ենք նաև բուժաշխատողների ակտիվ հաշվառումը, որպեսզի հնարավորություն ունենանք սեղմ ժամկետներով կազմակերպելու նրանց համար անհրաժեշտ վերապատրաստումների հավաստագրման ողջ գործընթացը և իհարկե Հայաստանում առկա թափուր աշխատատեղերում նրանց հնարավորինս արագ տեղավորումը։ Ասեմ, որ մեզ արդեն 216 հոգի դիմել է եւ արդեն հայտավորվել է։ Մենք նրանց հետ անհատական կերպով աշխատանքներ ենք իրականացնում եւ ըստ նրանց կրթական եւ մասնագիտական կարիքների նրանք կստանան ողջ ծառայությունները։ Հիշեցնեմ ձեզ, որ այս պահին առկա է 273 ավագ բուժաշխատողի և 59 միջին բուժաշխատողի թափուր հաստիքներ, ըստ մասնագիտությունների այս թափուր հաստիքները ներկայացված են մեր կայքում, կարող եք մանրակրկիտ կերպով ծանոթանալ դրանց։ Մեզ համար կարևոր է նաև իրականացնել ակտիվ ներգրավում մեր հայրենակիցների բժշկական ծառայությունների ներգրավման համար։ Այսօրվանից արդեն սկսվել են մոբիլ թիմերի աշխատանքները եւ առաջիկայում, սիրելի հայրենակիցներ, ձեզ կայցել են բժշկական մոբիլ թիմեր, ովքեր որ նախ կիրականացնեն առաջին բուժզննում, կհավաքագրեն անհրաժեշտ տեղեկատվություն ձեր կարիքները գնահատելու եւ հետագայում դրանց ավելի հասցեական լուծումներ տալու համար եւ ամենակարևորը կիրականացնեն նաեւ կցագրման գործընթացը։ Քանի որ առողջապահական բոլոր ծառայությունները պետական պատվերի շրջանակներում հասանելի են մեր հայրենակիցներին բռնի տեղահանված, բայց այս մեխանիզմները գործարկելու համար շատ կարևոր է առաջնային օղակում, պոլիկլինիկաներում եւ ամբուլատորիաներում կցագրվելը։ Այս պահի դրությամբ ասեմ, որ արդեն 11,000 մեր հայրենակիցներ կցագրվել են, ինչը հնարավոր է դարձնում թե պլանային բուժօգնությունը, թե դեղորայքի տրամադրումը, քրոնիկ հիվանդությունների պարագայում, եւ իհարկե, եթե կարիքը լինի հիվանդանոցային բժշկական օգնության, արդեն ուղեգրման սկզբունքով նրանք կարող են ազատ կերպով օգտվել նաեւ այս ծառայություններից։ Պետք է ասեմ, որ մոբիլ թիմերում ներգրաված են լինելու նաև հոգեբաններ, որովհետև մեզ համար կարևոր է ինչպես ֆիզիկական, այնպես էլ հոգեկան առողջությունը եւ մենք պետք է անենք ամեն ինչ հնարավորինս արագ ձևով հասցեագրելու նաև մարդկանց ստրեսային իրավիճակում տարբեր խնդիրներին։ Պետք է նշեմ, որ հնարավորինս արագ կերպով մեզ համար կարևոր է բնականոն նաև պատվաստումների գործընթացը գործարկել, որովհետև առաջիկայում գրիպի ակտիվացման սեզոն է, ունենք Հայաստանում նաև կարմրուկի որոշակի բռնկումներ եւ իհարկե COVID-ն էլ իր հերթին դեռ ոչ միտեղ չի չքվել։ Ուստի շատ կարևոր է, որ մեր հայրենակիցները հնարինս արագ դիմեն պոլիկլինիկա, ամբուլատորիա, որպեսզի մենք հնարություն ունենանք վերսկսելու երեխաների պատվաստումների գործընթացը և պաշտպանելու նրանց հավելյալ առողջական ռիսկերից։ Ես սա շեշտադրում եմ և կարևորում եմ, որովհետև մենք ցավոք սրտի ունենք 10 ամիսների շրջափակման արդյունքում բավականին թերսնման, իմունիտետի նվազման պատկեր և սրա շրջանակներում չափազանց կարևոր է հավելյալ պաշտպանիչ, ուրեմն շերտ ստեղծել իմունային մեր հայրենակիցների համար։ Սիրելի հայրենակիցներ, եթե լինեն որոշակի հարցեր թե բուժաշխատողների աշխատանքի տեղավորվելու, թե առողջական հարցերի հասցեագրման համար, մեր կայքում հրապարակված թեր գիծը աշխատում է 24 ժամ և կարող եք դիմել ձեր հարցերի պատասխանները ստանալու։ Ունենք նաև Telegram-յան ալիք, որտեղ մեր մասնագետները շատ արագ կերպով պատասխանում են ձեր հարցերին
ուղղորդում են եւ փորձում են աջակից լինելու հնարինս մաչելի եւ հեշտ կերպով հասանելի դարձնելու ձեզ բոլոր ծառայությունները։ Ես բոլորիդ առողջություն եմ մաղթում։ Տիկին նախարար, եւս մեկ ճշգրտող հարցի կարիք եմ տեսնում, որովհետեւ այս օրերին մենք եթերից արդեն իսկ ներկայացրել ենք այն վերապատրաստման ընթացքը, որը պետք է անցնել աշխատատեղերը ապահովելու համար։ Ինչպես արդեն նախորդ նախարարությունը տեղեկացրել էր, դաղակրկին պետական պատվերի շրջանակներում է իրականացվում, որքան են տևում այդ դասընթացները եւ ինչպես դիմել այդ դասընթացներին։ Մենք դասընթացները, վերապատրաստումները եւ անհրաժեշտության պարագայում նաեւ մասնագիտացման փոփոխությունները իրականացնելու ենք ամբողջապես պետության հաշվին եւ սա շատ կարեւոր աջակցություն է լինելու, որ մեր բուժաշխատող հայրենակիցները լիարժեք կերպով ներգրավեն Հայաստանում առողջապահական համակարգում։ Գիտեք, որ 2023 թվականի հունվարի 1-ից արդեն իսկ գործարկվել է հավաստագրման պարտադիր պայմանը, եւ Հայաստանի բոլոր բուժ հաստատություններում բժիշկները կարող են աշխատել, եթե ունեն համապատասխան հավաստագրեր։ Այս գործընթացի շրջանակներում մենք տարբեր ուրեմն բովանդակության, տարբեր մասնագիտությունների ուղղությունով եւ ժամկետներով տարբեր ունենք դասընթացներ, բոլոր հարցերին ձեզ անհատապես կպատասխանեն մեր ուրեմն կայքում տեղադրված հեռախոսահամարներով եւ կկազմեն անհատական ձեզ համար վերապատրաստման ցիկլը եւ կօգնեն դրանց այդ դասընթացներում ներգրավելու համար։ Մենք իհարկե ակտիվ կերպով նաև բացի հայտագրումից ինքներս աշխատանք ենք տանում կապերը վերահաստատելու բժիշկների, բուժաշխատողների հետ եւ առաջիկայում գուցե նաև դուք զանգեր ստանաք մեր կողմից առաջարկներով եւ դասընթացների վերապատրաստումների եւ աշխատանքի տեղավորման հարցում։ Նաև մենք համակարգում ենք Հայաստանում բոլոր բուժ հաստատություններում արկա թափուր տեղերի եւ հնարավոր հաստիքների ավելացման տեղեկատվությունը, որպիսի մեկ հարթակում հնարավոր լինեի եւ պահանջարկի եւ առաջարկի հատվածները հասանելի դարձնելու։ Ուստի նախարարությունը այս հանձնառությունը վերցրել է եւ հնարավորության բոլոր ուղիները օգտագործելու է ապահովելու թե պետական բժշկական հաստատություններում, թե մասնավոր կազմակերպություններում մեր արցախցի բուժ աշխատողների հնարունս արագ տեղավորումը։ Շնորհակալություն։ Իրապես զբաղվածության խնդիրը նույնպես համարվում է առաջնայիններից մեկը եւ պարբերաբար հումանիտար կենտրոնի ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ առաջնային կարիքների նշման դեպքում շատ անձինք նշել են հենց աշխատատեղերի առկայությունը։ Ես ուզում եմ հիշեցնել, որ աշխատանքի ու սոցիալական հարցերի նախարարությունը առաջնային կարիքների հարթակում ստացել է առավել քան 63,000 հայտ, որտեղ նշվում են այն կարիքները, որը մատնանշում են այս պահին։ Հիշեցնեմ, որ այդ բոլոր հայտերը ուսումնասիրվում են եւ քարտեզագրվում են, որից հետո տրվում է հստակ նպատակային լուծում։ Նաեւ ես ցանկանում եմ նշել, որ բացի կրթական եւ առողջապահական հաստատություններից, այս դեպքում աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը ունի Workful All կայքը, որտեղ դուք կարող եք գտնել աշխատատեղեր։ Այստեղ ներկայացված է առավել քան 4500 թափուր աշխատատեղ եւ որոշակի կարգավորումների միջոցով դուք կարող եք դիցուք նշել այն մարզը, որտեղ դուք գտնվում եք եւ ձեր մասնագիտացումը։ Արդեն իսկ բացված վանտակներում դուք կտեսնեք արկա այն թափուր պաշտոնները, որոնք որ կան։ Նաև նշեմ, որ արդեն իսկ ուղեգրված աշխատատեղերով մարդիկ կան, որոնք այս եղանակով արդեն իսկ անցել են աշխատանքի։ Նաև միասնական սոցիալական ծառայությունը փորձում է գործատուներին եւ աշխատանք փնտրողներին այս կերպ համադրել։ Ես ցանկանում եմ վերջում եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել բոլոր նրանց, ովքեր այս օրերին պետության կողքին են, խոսքը կամավորների մասին է։ Առավել քան 1100 կամավոր ամենատարբեր ոլորտներում կրտնաջան աշխատանք է տարել եւ փորձել է այս ընթացքում նաեւ վերահսկելի դարձնել բոլոր գործողությունները։ Այժմ էլ կամավորներից շատերը ընդգրկված են մոնիթորինգի գործընթացում, ինչը մեզ համար չափազանց կարեւոր է։ Նաեւ շնորհակալություն այն բոլոր կազմակերպություններին, որոնք իրենց աջակցությունն են հայտնել եւ փորձել են սատար կանգնել պետությանը։ Վերջում հիշեցնեմ ֆինանսների նախարարության գանձապետական հաշվե համարը, որտեղ դուք կարող եք ձեր դրամական նվիրատվությունը իրականացնել իդեպ ցանկացած արտաժույթով։ Այդ հաշվե համարն է 900-00-527-62։ Ես հիշեցնեմ, որ մեր հաջորդ հանդիպումը վաղը ժամը 12-ին է թարմ ու նոր տվյալներով։ Բոլորիս խաղաղ գիշեր։